mais um lado do álcool. Hogan and Winori, Lorit John upon a hockey. Hogan. Hogan or the Ninger or Tonga. Avakati. Իմաստը որ ես կարամ ես կոպետեցեմ ասեն հավաքի շրջանակներում ներկայացնեմ իրավական հիմքերը մեր գործողությունների եւ պատվովանը հավաքից դուրս եթե կարեն մեքենա բարեկային ծառայություն ես անկեղ չեմ ասի ճիշտ ասեմ որ արձանագրել մեկը թողել են իմ արդեն 3-րդ օրն է 3-րդ օրն է Մար գիտենք որ նույն օրը ակցիա արա մեքենա գնացել վերցրել է իմ մեքենան արդեն 5 օր անտեղ է Վարչական վարույթա ճշտում էր պիանոս ստուգում էր վարորդա գնացել իհարկե չեմ գնացել ասել է վարչական վարույթ ենք սկսել ստուգումներ ենք անում 15 օրից կտանք թե ինչ կա դա հստակ չգիտեմ